Լիա Գումարնիստում խորհրդարանը հավանություն է տվել գործող սահմանադրությամբ նախատեսված վարչատարածքային բաժանումների գործընթացը 5 տարով հետաձգելու առաջարկին։ Արցախի Հանրապետության սահմանադրության 173-րդ հոդվածի 5 բառը փոխարինել 10 բառով։ Հոդված 2. Սույն սահմանադրության փոփոխությունն ուժի մեջ է մտնում պաշտոնական հրապարակման հաջորդող օրվանից։ Արկա է գերագույնդատանի որոշումը, որով այս փոփոխությունը ճանաչվել է սահմանադրությանը համապատասխանող։ Արկա ցերեկային ուսուցմամբ սովորող անձի կերակրողին կորցնելու դեպքում սոցիալական, աշխատանքային և զինվորական կենսաթոշակ ստանալու ժամկետը 23 տարեկանից սահմանվել է մինչև 26 տարեկանը։ Օրենսդիրը կողմ է քվեարկել պետական կենսաթոշակների մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին օրինագծին։ Պայմանավորված է Արցախում 12 ամյա միջնակարգ կրթության և բարձրագույն կրթության երկաստիճան համակարգի ներդրմամբ, ինչպես նաև հաշվի առնելով առական սեռի անձանց համար պարտադիր ժամկետային զինվորական ծառայության ժամկետը։ Մինչև 26 տարեկանի շեմը կգործի նաև զոհված զինծառայողների ուսանող երեխաների ամենամսյա պարգևավճարների դեպքում, իսկ զինծառայության ընթացքում հիվանդացած և հաշմանդամ ճանաչված քաղաքացուն զինվորական թոշակ կնշանակվի ոչ թե 5 տարվա ընթացքում, այլ հաշմանդամ ճանաչվելուց հետո։ Առաջարկվում է վերացնել նշված 5 տարվա սահմանափակումը և անձին զինվորական կենսաթոշակ նշանակել անկախ հաշմանդամ ճանաչվելու ժամկետից։ Օրակարգային երրորդ հարցով խորհրդարանը 32 կողմ ձայնով հավանություն է տվել պետական պարգևների և պատվավոր կոչումների մասին օրենքում փոփոխությանը։ Վաստակավորի կամ պատվավորի կոչում ունեցող թոշակառու քաղաքացին ամենամսյա պատվովճար կստանա, եթե չի զբաղեցնում պետական կամ համայնքային պաշտոն։ Գործող օրենքի համաձայն վաստակավոր պատվավոր կոչման արժանացած անձը պատվովճարի իրավունք ունի, եթե թոշակառու է, չի զբաղեցնում պետական և համայնքային պաշտոն և չի կատարում վճարովի այլ աշխատանք։ Պատգամավոր Վահրամ Բալայանի գնահատմամբ օրենքի նախագծում տարբերակում կա, ինչ տարբերություն վաստակավորի կամ պատվավորի կոչում ունեցող թոշակառուն պետական թե մասնավոր հատվածում է աշխատում։ Հաջորդ քայլով ամբողջ պետական կառույցում աշխատողների, ովքեր ունեն վաստակավոր կոչում, հույսով եմ ընդգրկելու ենք այս կարգի մեջ։ Ազգային անվտանգության մարմինների մասին օրենքում լրացումներ են կատարվել մարտական հերթապահության գործընթացն իրավական առումով ամրապնդելու և հետագա իրավահարաբերությունները կարգավորելու նպատակով։ Ազգային ժողովն ընդունել է հարկադիր կատարման մասին օրենքում փոփոխություն և լրացում կատարելու մասին օրենքի նախագիծը։ Առաջարկում ենք նաև ֆիզիկական և իրավաբանական անձանց տրվող աջակցությունների վրա, որոնց նպատակը սոցիալական խնդիր լուծելն է, եւս չտարածվի բռնագանձում։ Օրենքը չի տարածվում նախկինում եղած իրավահարաբերությունների վրա։ Ի պատասխան պատգամավոր Դավիթ Գալստյանի հարցի նշել է արդարադատության նախարարը։ Նարեկ Սահակյան, Օրլրատվական։